Խաբեության արդյունքում մնացել են առանց տան, այս մասին կառավարության շենքի մոտ բարձրաձայնելու համար այսօր Էջմիածնից Երևան էին եկել Աշոտ Խուդոյանն ու իր կինը։ Ժամանակին պապիկս հանգուցյալ մինչ իր մահը կտակել է տունը իր 3 տղա թոռներին։ Մեզ իր մահից հետո հայտնվել են աշպարարներ, փաստաթուղթ կեղծողներ, որոնք որ կարողացել են պապիկիս կտակը կեղծել։ Աշոտ Խուդոյանի խոսքերով իրենց տնից զրկել են հարազատ մայրն ու քույրը դեռևս 1976 թվականին, սակայն այդ մասին նրանք միայն 5 տարի առաջ են իմացել։ Նոտարական գրասենյակի հետ համագործակցելով կտակը կեղծել են, դարձրել են իրենց անունով։ Խուդոյան ընտանիքը դիմել է դատարան, պահանջելով վերանայել կեղծված փաստաթղթերը։ Նրանք պնդում են, որ կտակը փոխելիս կեղծվել է նաև հանգուցյալ պապիկի ստորագրությունը։ Դիմում ենք հիմա էլ ոստիկանություն, ասում են դատախազությունը փակելագործ, փակեցին, ասում են կեղծիկ գոյություն չունի։ Խուդոյանները հանդիպում են պահանջում ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ, ինչպես յուրաքանչյուր 5 շաբթի այսօր էլ գործադիր մարմնի շենքի մոտ էին բանակում խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների մայրերը, Բյուզանդի, Արամի, Եկմալյան և Սարյանի փողոցների խաբված բնակիչները։ Այսօր նրան շարքերը համալրել էր Ռիմա Սահակյանը։ Իմ տղային մտել են միլիցիաները առանց թղթի, առանց բացատրության։ Մի ժամից կթողնենք, մի րոպե տանենք, ասենք մի միլիցիա, ուտես տարել են, իմ տղան 7 տարի անմեղ տեղը նստած։ Տիկին Սահակյանի որդին Հրաշ Սահակյանը դատապարտվել է 15 տարի ազատազրկման սպանության մեղադրանքով, սակայն մայրը պնդում է, որ որդին անմեղ է եւ այդ մասին գրավոր տեղեկացրել է Սերժ Սարգսյանին եւ վարչապետ Տիգրան Սարգսյանին։ Ոչ մի պատասխանել չեն տալիս, մենք տվել ենք Եվրոդատան, վարույթ են ընդունել։ Տաթևիկ Ազիզբեկյան, Տիգրան Բադալյան, IPF։